Քննարկում ենք զեկուցվող հարցերի փաթեթը Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-21-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող ֆինանսների նախարար Վահե Հովանեսյան, համեցեք պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման նախագծի ընդունումը պայմանավորված է 23 թվականին առաջի կիսամյակի արդյունքներով բյուջեի եկամուտների գերակատարմամբ, որը շուրջ գերակատարվել է առաջի կիսամյակի պլանի նկատմամբ շուրջ 50 միլիարդ դրամով, և սրա արդյունքում 10 միլիարդ դրամով լրացուցիչ հարկային եկամուտների ծրագրային ցուցանիշների ավելացման հաշվին համալրվում է պահոստային ֆոնդը։ Նշեմ, որ սրանից առաջ 10 որոշումներով արդեն իսկ մեր պլանը ավելացվել էր շուրջ 7.5 միլիարդ դրամով, և որի հիմնական մասը մոտավորապես 6.5 միլիարդ դրամը հատկացվել է Լեռնային Ղարաբաղին։ Այսքանը խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, նախարարը արդեն նշեց, մենք պետական բյուջեի եկամտային հատվածը առաջին կիսամյակում գերակատարել ենք շուրջ ավելի քան 49 միլիարդ դրամ, հասնում է համարյա, հասել ենք, հատել ենք 50 միլիարդը։ 49.9 միլիարդ դրամով գերակատարել ենք առաջին կիսամյակի պլանը, և հիմա կիսամյակի տվյալներով պաստորեն 17 միլիարդը տեղափոխում ենք պահոստային ֆոնդ, տեղափոխել ենք 7 միլիարդը, 10 միլիարդը հիմա ենք տեղափոխում, ճիշտ հասկացա, պարոն Հովանեսյան։ Մենք պահոստային ֆոնդ ենք տեղափոխում, այնուհետև այդտեղից հատկացումներ ենք իրականացնում, նախորդ 7.5 միլիարդը արդեն իսկ հատկացվել է, հիմա 10 միլիարդ դրամով համալրում ենք։ Հիմա այստեղ հարց կարող է ծագել, թե ինչու ենք միայն 17 միլիարդ տեղափոխում պահոստային ֆոնդ, և ինչու ոչ ամբողջը։ Այսպես ասած, այս պահին նման գործողություն անելու կարիքը չենք տեսնում, և նաև, ինչպես ասում են, այդ գումարը թող հաշիվներում մնա, հետագայում ըստ անհրաժեշտության մենք կտեսնենք դրանց օգտագործելու կամ չօգտագործելու անհրաժեշտությունը։ Համենայն դեպս ես ճիշտ եմ, չէ՞, հիշում, որ չօգտագործված միջոցները որպես դեպոզիտ դրվում են կենտրոնական բանկում, և նաև դրանց վրա որոշակի տոկոսներ են ավելանում։ Հարգելի գործընկերներ, իհարկե կրկին անգամ ուզում եմ ընդգծել, որ այս տարվա առաջին 5 ամիսների տնտեսական ցուցանիշներն են նաև ապահովել, իհարկե ուզում եմ ընդգծել նաև պետական եկամուտների կոմիտեի աշխատանքը, ուզում եմ ընդգծել նաև քնչական կոմիտեի աշխատանքը, որ այս տարվանից իրականացնում է նաև, գիտեք, որ պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունը տեղափոխվել է, արդեն քնչական գործառույթը տեղափոխվել է քնչական կոմիտե, և որոշ քրեական գործերով վերականգնումները, նրանք նույնպես պետական բյուջեի եկամուտներ են համարվում, և նաև պիտի գոհունակությամբ ընդգծեմ պետական եկամուտների կոմիտեի և քնչական կոմիտեի համագործակցությունը, այդ թվում օպերատիվ աշխատանքները իրականացնում են պետական եկամուտների կոմիտեի օպերատիվ վարչությունը։ Իհարկե մեր մյուս իրավապահ մարմինները նույնպես աջակցություն են ցուցաբերում, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, գլխավոր դատախազությունը, բնականաբար, և այս առումով, բայց ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հատկապես այն հարկատուններին, ովքեր օրենքով սահմանված հարկերը վճարում են առանց քնչական կոմիտեի դատախազության օգնության, մյուս իրավապահ մարմինների օգնության, ես նրանց շնորհակալություն եմ հայտնում, և նաև մեր ուշադրությունն եմ հրավիրում, որ մենք ունենք շատ լավ հնարավորություն առաջին 5 ամսվա ցուցանիշներով 2023 թվականը նույնպես ապահովել բարձր տնտեսական աճով, և հարգելի գործընկերներ, այս առումով ուզում եմ ուշադրություն հրավիրել կապիտալ ծախսերի իրականացման մեր տեմպին և որակին, հատկապես այս ծախսերի մասին խոսելիս երբեք որակի մասին չպետք է մոռանալ, որովհետև ծախսը առանց որակի ըստ էության միջոցների վատնում է, և մենք չենք կարող
ընդհանրապես դա պետք է բացառել։ Բայց վերադառնալով բյուջետային ցուցանիշներին, ուզում եմ նաև ընդգծել ինչ է նշանակում գերակատարումը։ Գերակատարումը հետևյալն է, որ մենք 2022 թվականի վերջին, երբ ընդունել ենք 2023 թվականի բյուջեն, պլանավորել ենք որոշակի ցուցանիշներ, թե մենք եւ գիտեք նաեւ որ բյուջեի եկամուտների ցուցանիշները ֆինանսների նախարարությունը ՊԵԿ-ը պլանավորում են ըստ երամսյակների, այսինքն ամենամսյա պլան չի սահմանվում, այսինքն ոչ թե պլան, ավելի ճիշտ կլինի ասել բաշխվածություն, բյուջեի եկամուտների բաշխվածություն ըստ երամսյակների, եւ մենք եւ նախորդ տարի բյուջեն ընդունել ենք որոշակի թվով, եւ բյուջեի ընդունումից հետո ֆինանսների նախարարությունը, ՊԵԿ-ը երամսյակային բաշխվածություն են հաստատել, եւ ահա այդ երամսյակային բաշխվածության համեմատ առաջին երամսյակում մենք շուրջ 10 միլիարդով էինք գերակատարել, եթե հիշողությունս ինչ չի դավաճանում, 14 միլիարդով էինք գերակատարել, իսկ մնացած հատվածը արդեն կիսամյակի տվյալներով արդեն 49 միլիարդ 900 միլիոն դրամով, այսինքն այսքանը նախատեսվածից ավել հավաքել ենք, բայց եւս երկու ցուցանիշ կա, որ ես կարևոր եմ համարում ընդգծել։ Առաջին ցուցանիշը վերաբերվում է աճին, բյուջեի եկամուտների կիսամյակային աճին 2022 թվականի համեմատ, որովհետև սա կարևոր ցուցանիշ է, կիսամյակի տվյալով մենք 19%-ով ավել հավաքագրում ունենք 2022 թվականի առաջին կիսամյակի համեմատ, բացարձակ թվով 176 միլիարդ դրամի։ Շատ կարևոր է նաև համեմատել 2018 թվականի առաջին կիսամյակի հետ, եւ այս տարվա առաջին կիսամյակում 2018 թվականի առաջին կիսամյակի հետ համեմատ մենք հավաքագրել ենք 531 միլիարդ դրամով ավել գումար, որը կազմում է 92.7%։